Լուծելիության մասին խոսելիս մենք հաճախ առնչվում ենք նմանը նմանի մեջ է լուծվում սկզբունքի հետ։ Այն իհարկե կատարյալ չէ, բայց հիմնականում օգնում է կանխատեսել նյութի լուծելիությունը տվյալ լուծիչում։ Այսպես բևեռային լուծիչներում լուծվում են բևեռային նյութեր։ Բևեռայինը բևեռայինում, այսինքն նման է նմանի մեջ։ Բևեռային լուծիչներում լուծվում են նաև մի շարք իոնային միացություններ։ Անցնենք հաջորդ կետին։ Ոչ բևեռային լուծիչներում լուծվում են ոչ բևեռային մոլեկուլներ։ Նորից նման է նմանի մեջ։ Եվ ըստ երրորդ կետի բևեռային լուծիչներում չեն լուծվում ոչ բևեռային նյութեր։ Բևեռային լուծիչը օրինակ ջուրը, իսկ ոչ բևեռայինը օրինակ ձեթը։ Բոլորս գիտենք, որ ձեթը ջրի մեջ չի լուծվում, և պատճառն այն է, որ մեկը բևեռային է, իսկ մյուսը ոչ։ Արի ավելի մանրամասն անդրադառնանք այս կետերին։ Այսպես բևեռային լուծիչներում լուծվում են բևեռային մոլեկուլներ կամ մի շարք իոնային միացություններ, ինչպես օրինակ նատրիումի քլորիդը։ Այստեղ ունենք նատրիումի քլորիդի բյուրեղից մի հատված։ Իոնային միացությունների բյուրեղներում կատիոնների և անիոնների միջև գործում են ձգողության ուժեր։ Այստեղ օրինակ բյուրեղը կազմված է նատրիումի կատիոններից և քլորիդ անիոններից, որոնք ձգում են իրար։ Հիմա տեսնենք, թե ինչպես կփոխազդի այս բյուրեղը ջրի հետ։ Ջուրը բևեռային լուծիչ է, այսինքն ջրի մոլեկուլները բևեռային են։ Քանի որ թթվածնի ատոմը ավելի էլեկտրաբացասական է, այս կապի էլեկտրոններն ավելի շատ թթվածնի տիրույթում են։ Դրա համար էլ թթվածինը ստանում է մասնակի բացասական լիցք, իսկ ջրածինն էլ հակառակը՝ մասնակի դրական լիցք։ Եվ քանի որ հակառակ լիցքերը ձգում են իրար, ջրածնի մասնակի դրական լիցքով ատոմը փոխազդում է բացասական լիցքով քլորիդ անիոնի հետ։ Եթե ջրի մոլեկուլները շատ լինեն, իոնային միացությունը կարող է լուծվել ջրում և դիսոցվել իոնների։ Այդ դեպքում քլորիդ անիոնը բոլոր կողմերից կշրջապատվի ջրի մոլեկուլներով։ Ընդ որում ջրի մոլեկուլները կուղվեն դեպի քլորիդ անիոնը իրենց մասնակի դրական բևեռներով։ Իսկ նատրիումի կատիոնը, քանի որ դրականապես է լիցքավորված, փոխազդելու է ջրի մոլեկուլի բացասական բևեռի հետ, որտեղ թթվածինն է։ Ջրային լուծույթում նատրիումի իոնը բոլոր կողմերից նորից շրջապատված կլինի ջրի մոլեկուլներով։ Այսպիսով, որպեսզի նյութը լուծվի ջրի մեջ, ջրի մոլեկուլները պետք է կարողանան փոխազդել այդ նյութի մասնիկների հետ։ Այս դեպքում օրինակ իոնների միջև իոն-իոնային ձգողության ուժերը փոխարինվեցին ջրի և իոնների միջև առաջացած իոն-դիպոլային փոխազդեցությամբ։ Նատրիումի կատիոնը իոնը փոխազդում է ջրի մոլեկուլների հետ, որոնք դիպոլային են։ Դրա համար էլ այս փոխազդեցությունը կոչվում է իոն-դիպոլային փոխազդեցություն։ Մի շարք իոնային միացություններ լուծվում են ջրում, քանի որ նրանց կազմող իոնների և ջրի մոլեկուլների միջև առաջանում են այսպիսի ձգողության ուժեր։ Նույն տիպի փոխազդեցություններ են առաջանում նաև բևեռային միացությունները ջրում լուծելիս։ Իսկ հիմա անցնենք ոչ բևեռային նյութերին։ Ոչ բևեռային է, օրինակ, նավթալինը։ Նավթալինը պինդ բնորոշ հոտով նյութ է։ Նավթալինը ոչ բևեռային է, քանի որ այն ածխաջրածին է, այսինքն կազմված է միայն ածխածնի և ջրածնի ատոմներից։ Եթե նավթալինը բևեռային չէ, ուրեմն այն լուծելու համար պետք է օգտագործենք ոչ բևեռային լուծիչ, օրինակ տոլուոլ։ Տոլուոլը հեղուկ ածխաջրածին է։ Եթե նավթալինը խառնենք հեղուկ տոլուոլի հետ, նավթալինը կլուծվի, քանի որ երկուսն էլ ոչ բևեռային են։ Իսկ հիմա քննարկենք երրորդ կետը։ Բևեռային նյութերը, օրինակ ջուրը, չեն լուծվում ոչ բևեռային լուծիչներում, օրինակ նավթալինի մեջ։ Պատճառն այն է, որ նավթալինի և ջրի մոլեկուլները չեն փոխազդում։ Այսպիսով նմանը նմանի մեջ է լուծվում սկզբունքով, կարելի է կողմնորոշվել, արդյոք տվյալ միացությունը կլուծվի ջրում, թե ոչ։ Հիմա արի քննարկենք, թե տվյալ միացություններից որը կլուծվի ջրում և որը ոչ։ Սա էթանոլի մոլեկուլ է։ Այստեղ ունենք բևեռային OH կապ, քանի որ թթվածնի էլեկտրաբացասականությունը ավելի մեծ է, քան ջրածնինը, և թթվածինն ունի մասնակի բացասական, իսկ ջրածինը մասնակի դրական լիցք։ Երբ ջրի մոլեկուլը մոտենում է էթանոլին, իսկ ջուրն, ինչպես գիտենք, ունի մասնակի բացասական թթվածնի ատոմ և մասնակի դրական ջրածնի ատոմ, էթանոլի մասնակի դրական ջրածնի ատոմի և ջրի մասնակի բացասական թթվածնի ատոմի միջև առաջանում են ձգողության ուժեր։ Այս ուժերը ջրածնային կապի օրինակ են։ Էթանոլը կարող է առաջացնել ևս մեկ ջրածնային կապ։ Արի ցույց տանք ևս մեկ ջրի մոլեկուլ։
իր մասնակի բացասական և մասնակի դրական լիցքավորված ատոմներով։ Էթանոլի թթվածինը իր մասնակի բացասական լիցքով ձգում է ջրի մոլեկուլի մասնակի դրական բևեռին, ջրացնի ատոմին, և առաջանում է ևս մեկ ջրացնային կապ։ Այսպիսով էթանոլի մոլեկուլի այս հատվածը բևեռային է, և հետևաբար նաև հիդրոֆիլ է։ Հիդրոֆիլ նշանակում է ջուր սիրող, իսկ մոլեկուլի մյուս մասում CH3 և CH2 խմբեր են, որոնք ինչպես գիտենք բևեռային չեն։ Այսինքն մոլեկուլի այս հատվածն էլ հիդրոֆոբ է, որը նշանակում է ջրից վախեցող։ Փորձերի արդյունքում մենք գիտենք, որ էթանոլը լուծվում է ջրում։ Այսինքն այս հիդրոֆոբ մասի ազդեցությունը չի գերակշռում հիդրոֆիլ մասի ազդեցությանը։ Ստացվում է, որ հիդրոֆիլ մասի բևեռայնությունը բավարար է էթանոլի լուծման համար։ Նույն ձևով արի մեկնաբանենք 1 օկտանոլի լուծելիությունը։ Այս մոլեկուլում ևս կա բևեռային հիդրոքսիլ խումբ, այսինքն այն ևս կարող է առաջացնել ջրացնային կապ։ Բայց այս դեպքում արդեն ածխածնային շղթան, այսինքն մոլեկուլի ոչ բևեռային մասը, շատ ավելի երկար է։ Այդ պատճառով այն ավելի մեծ ազդեցություն է ունենում մոլեկուլի լուծելիության վրա, և այդ ազդեցության հետևանքով 1 օկտանոլը ջրում չի լուծվում։ Հիմա անցնենք ցինամալդեհիդի մոլեկուլին։ Սկսենք այս C կրկնակի կապ O-ից։ Թթվածինն ավելի էլեկտրաբացասական է, այն պատճառով այն ստանում է մասնակի բացասական լիցք, իսկ բացածնի լիցքն էլ դառնում է մասնակի դրական։ Այսպիսով մոլեկուլի այս փոքր հատվածը բևեռային է, բայց մոլեկուլի հիմնական հատվածը, այս բոլոր ածխածնի ու ջրացնի ատոմները, ոչ բևեռային են։ Եվ այս ոչ բևեռային կամ հիդրոֆոբ խմբի ազդեցությունը գերակշռում է ցինամալդեհիդի բևեռային մասի ազդեցությանը, հետևաբար մոլեկուլը համարվում է ոչ բևեռային։ Ու քանի որ մոլեկուլն ընդհանուր առմամբ ոչ բևեռային է, այն չի լուծվում ջրում, կամ այլ կերպ ասած շատ քիչ է լուծվում։ Փոխարենը այն կարող է լուծվել օրգանական ոչ բևեռային լուծիչներում։ Հիմա անցնենք սախարոզին։ Այս մոլեկուլում տեսնում ենք մեծ թվով ածխածնի և ջրացնի ատոմներ։ Արի ընդգծենք ածխածինները։ Ահա, սրանք սախարոզի ածխածնի ատոմներն են, որոնք կապված են ջրացնի ատոմների հետ։ Առաջին հայացքից ունենք ածխածնի և ջրացնի մեծ թվով ատոմներ, այսինքն մոլեկուլը պետք է լինի ոչ բևեռային։ Բայց այս մոլեկուլում ունենք նաև շատ OH խմբեր, ահա նրանք։ Այսինքն ունենք նաև ջրացնային կապերի առաջացման հնարավորություն։ Նշանակում է սախարոզը կարող է լուծվել։ Սախարոզը նույն շաքարն է, որն օգտագործում ենք կենսաղում և ինչպես գիտենք այն լուծվում է ջրում։ Մյուս միացությունը բենզոյական թթուն է։ Սենյակային ջերմաստիճանում այն պինդ ագրեգատային վիճակում է։ Եթե վերցնենք բենզոյական թթվի բյուրեղներ և տեղադրենք դրանք ջրով լի բաժակի մեջ, ապա բենզոյական թթուն չի լուծվի ջրում։ Դա կարող ենք բացատրել բենզոյաթթվի կառուցվածքով։ Մոլեկուլի այս մասը բևեռային է և հիդրոֆիլ, բայց մոլեկուլի այս հատվածն էլ հիդրոֆոբ է և ոչ բևեռային։ Եվ քանի որ բենզոյական թթուն սենյակային ջերմաստիճանում չի լուծվում ջրում, կարող ենք ենթադրել, որ մոլեկուլի հիդրոֆոբ հատվածի ազդեցությունը ավելի մեծ է։ Իրականում բենզոյական թթուն կլուծվի ջրում, եթե խառնուրդը տաքացնենք, բայց արի տեսնենք, թե ինչ կլինի, եթե համակարգը մնա սենյակային ջերմաստիճանում, բայց ավելացնենք հիմք, օրինակ նատրիումի հիդրոքսիդ։ Ավելացված նատրիումի հիդրոքսիդը փոխազդելու է բենզոյական թթվի հետ։ Բենզոյական թթվի մոլեկուլը կտրամադրի այս պրոտոնը, իսկ կապի էլեկտրոնները կմնան թթվածնի ատոմի տիրույթում։ Արդյունքում թթվածինը կստանա բացասական լիցք և կառաջանա նատրիումի բենզոատ։ Այսպիսով այս թթվահիմնային փոխազդեցության արդյունքում բենզոյական թթուն տրամադրում է իր կարբոքսիլային խմբի պրոտոնը, ինչի հետևանքով առաջանում է իր զուգորդված հիմքը՝ բենզոատ անիոնը։ Նատրիումի բենզոատը իոնային միացություն է, որը շատ լավ լուծվում է ջրում սենյակային ջերմաստիճանում։